ցածր ջերմաստիճան, օդի բարձր հարաբերական խոնավություն եւ այգիներում շատ արագ գլուխ են բարձրացնում սնկային հիվանդությունները։ Ծիրանենու, դեղցենու, սալորենու, կերասենու, բալենու եւ նշենու այգիներում հիմա ակտիվ զարգանում է կորիզավորներին բնորոշ ծակոտկեն բծավորություն հիվանդությունը։ Կորիզավորների ծակոտկեն բծավորությունն է տերևների եւ պտուղների վրա գարնանն ավելի խոնավ եղանակին ավելի արտահայտիչ դառնում, տերևներն են հիմնականում սկսում ծակծկվել, շիվերի վրա նման ձևերով են արտահայտվում, հետո պտուղների վրա են լինում, նույնիսկ կարող է խեժահոսել։ Եղանակի կայունանալուն պես այգիներում անհապաղ բուժումներ սկսեք, այգետերերին հորդորում են գյուղատնտեսական ծառայությունների կենտրոնից, հիվանդությունով վարակվում են կորիզավոր պտղատու բոլոր ծառատեսակները, հարուցիչ սունկը ձմեռում է տերևաբողբոջներում և ծաղկաբողբոջներում, շիվերի վրա, փոքր խոցերում, ինչպես նաև բուսական մնացորդների վրա։ Պետք է անպայման այս պարագայում սրստեն պղինձ պարունակող պրեպարատով, որը որ կանգնեցնի այս հիվանդության ընթացքը։ Դուք էլ տեսած կնեք ծիրանի վրա կամ դեղցին բանի վրա, այսպես կլոր կլոր կարմիր գույնի բաներ կան, դա չեչեր կան, դրանք ծակոտկեն բծավորության տված վնասներն են։ Այդպիսի պտուղը մարդու առողջությանը վնասակար չէ, սակայն ապրանքային տեսքով պայմանավորված իրացնելն է դժվար, նման պտուղը արտահանման հաստատ ենթակա չէ։ Եղել են տարիներ, որ բերքը եղել է, բայց իր ապրանքային տեսքը նորմալ չեղե, որպեսզի արտահանեն։ Օդի բարձր հարաբերական խոնավության պայմաններում այս օրերին կորիզավորների վրա ակտիվ զարգանում է նաև մեկ այլ վնասատու՝ կանաչ լվիճը։ Մասնագետները հորդորում են թունաքիմիկատներ օգտագործելիս հետևել տուփերի ցուցումներին, չափականակին ու կիրառման պայմաններին։ Վահե Կոստանդյան, Հովհաննես Քյոսեյան, Լուրեր։